Բարև ձեզ։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք բանասիրական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, հեռուստալրագրող Սերգո Երեցյանին։ Բարև ձեզ, պարոն Երեցյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Վերջերս մի քանի օր առաջ գրեթե միջազգային հանրությունը տոնում էր Մայրենի միջազգային օրը, բայց Հայաստանում կարծես թե այդ մասին ոչ մի արձագանք լրություն էր, ոչ մի կերպ չնշանավորվեց, չնշվեց։ Փոխարենը մենք վերջին շրջանում ոտնահարում ենք Մայրենին։ Ինչու հասանք այստեղ, հա՞։ Գիտեք, կարծեմ թե լրատվամիջոցները այնուամենայնիվ նշել են այդ օրը հրապարակումներ ներկայացնելով մեր Մայրենի պաշտպանության հետ կապված։ Անկասկած Մայրենի պաշտպանությունը ամենօրյա գործընթաց է, և մենք միայն չպետք է կապենք դա ուրեմն փետրվարի 21-ի հետ, այսինքն այն օրվա, որը նշվում է ամբողջ աշխարհում որպես լեզվի պաշտպանության օր, և մենք պետք է լեզվի պաշտպանության մասին մտածենք տարին բոլոր, որովհետև լեզվի գործածությունը, կիրառությունը ամեն օր է տարբեր միջավայրերում, տարբեր ոլորտներում, տարբեր բնագավառներում, և մեզանից յուրաքանչյուր ամեն մի հայ պետք է մտածի, որ այդ բնագավառում ինքը պարտավոր է հնարավորինս լեզուն ավելի մաքուր, անաղարտ և հայեցի պահել։ Այնպես որ եթե անգամ այդ օրը չի նշվել, մենք դա համարենք ինչ որտեղ սովորական բաստողում, և ես դիմում եմ բոլորին, եկեք մենք ամեն օր մտածենք մեր լեզվի պաշտպանության, լեզուն անընդհատ բարձրացնելու և այն մաքուր պահելու մասին։ Լեզվի մասին կարելի ասել մենք ծանոթանում ենք մանկապարտեզից, հետո ավելի կրթվում ենք դպրոցից, իսկ ավելի կատարելագործում բուհում, բայց դպրոցներում ու բուհերում այսօր այդ կրթական մակարդակը կարծես թե մի քիչ անկում է ապրում, իսկ բուհերից էլ փորձում ենք հայոց լեզուն ոչ պարտադիր դարձնել հայոց պատմության հետ միասին։ Ինչու ենք նման կերպ վարվում, հա՞, մեր մայրենի վերջի շրջանում փորձնական քննությունները, որոնց են կացվել մեր դպրոցներում, ոչ այնքան բարվոք արդյունքներ են ցույց տալիս, որովհետև բավականին ցածր են այն գնահատականները, երբ որ աշակերտները չեն հաղթահարում դրական գնահատականի շեմը։ Սա գալիս է վկայելու, որ մենք լուրջ խնդիրներ ունենք։ Այդ խնդիրների մասին ես ամենայնպես վերջին տարիներին բարձրաձայնել եմ, և հիմա էլ առիթ օգտագործելով պետք է ասեմ, որ վերջին տարիներին ևս ոչինչ այս առումով չի փոխվել, և մենք պարտավոր ենք ունենալ հայեցակարգ և ծրագրային մոտեցումներ ոչ միայն օտար լեզուների, այլև հայերենի դասավանդման հետ կապված։ Եթե մենք ստանում ենք այն արդյունքը, որ այսօր ոչ մեկի չի բավարարում, և այդ մասին բարձրաձայնում են բոլորը, և պատասխանատու նախարարության, այսպես ղեկավարները, և հանրության, այսպես պատասխանատուները, կամ պարզապես սովորական քաղաքացիները, և արդյունքն էլ քննական, ոչ ոքի չի բավարարում, ուրեմն մենք պետք է կարողանանք լեզվի դասավանդման ժամանակակից նոր մեթոդներ ունենալ, և Մայրենին այնպես մատուցել, այնպես սովորեցնել, ուսանել, որ 12 տարվա կրթություն ունեցող յուրաքանչյուր հայ պատանի և աղջիկ կատարյալ իմացություն ունենա իր Մայրենից։ Բայց մենք այսօր, նաև ես դասախոս եմ, դա տեսնում եմ, որ գալիս են մի կերպ հաղթահարում են շեմը, բուհի ուսանող են դառնում, մեկ տարի մենք չարչարվում ենք, որպեսզի այդ ուսանողի լեզվական, կրթական մակարդակը մի քիչ կարողանանք բարձրացնել, որտեղ առանց լեզվի հնարավոր չի լինի նրա ընդհանրապես կրթական մակարդակը անհրաժեշտ բարձրության վրա ունենալ։ Ես դրա համար առաջարկում եմ այդպիսի առաջարկություններ, նաև ես ներկայացրել եմ ժամանակին նախարարություն, որ մենք մտածենք և հայերենի դասավանդման նոր, ուրեմն հայեցակարգ ունենանք, գուցե վերանայենք նաև դասաժամերը, գուցե վերանայենք նաև տեխնիկական և ժամանակակից միջոցների, ուրեմն ներկայացումը կամ օգտագործումը, գուցե նաև մտածենք, թե ինչ վիճակում է օրինակ այս ամենի հետ, գուցե ոչ այնքան ուղղակի, բայց որոշակի կապ ունեն գրադարանները, ինչ են դրցում այսօր ուրեմն մեր հայ պատանին և աղջիկը,
Արդյոք ընթերցում են գրքեր։ Մեր դասական գրականության հրաշալի նմուշները, որոնք լեզվական առումով ես կարծում շատ բարձր մակարդակ ունեն։ Առանց ընթերցանության, առանց լեզվական կանոնների ուսումնասիրության, այս ամենի զուգակցման, արվեստի մշակույթի հնարավորությունների օգտագործումով այսօր հնարավոր չի լինի ունենալ լեզվական այն անհրաժեշտ մակարդակը, որը թույլ տա իսկապես, ինչպես ասում են, ճկուն կարողանա արտահայտվել մայրենիով։ Այնպես որ այստեղ շատ կարևոր խնդիր կա։ Մենք կարծես թե մտածում ենք առօրյական խնդիր է, լեզու է, այսպես թե այնպես կլինի, Հայաստանը այսպես կոչված երկիր է, որտեղ մեծամասնությունը բոլորը խոսում են մայրենիով, բայց սա դեռևս քիչ է, որտեղ այդ նույն մայրենիով խոսողները գրավոր խոսքում բազմաթիվ սխալներ են անում, այլ չեն խոսում, որ շատ պաշտոնյաներ, պատասխանատու ուրեմն աշխատանքի անցած մարդիկ, երբ որ այսօրվա նաև փորձեմ այսպես ասել համակարգչային այսպես կոչված եւ այլ ուրեմն գրագրություն վարելիս, այդ սխալները ակնառու են, արդեն թաքցնել չի կարող ոչ ոք, եւ շատերը անցնում են անգլերեն, ռուսերեն եւ այլ տարերով գրառումների, որպեսզի իրենց մայրենի այսպես կոչված սխալները մենք չկարողանանք տեսնել։ Դուք ասում եք աղավաղել, հա, մայրենի լեզվի, տեսնում ենք բա այսօրվա պաշտոնյաների, այո, ազգային ժողովի ամբիոնից մենք լսում ենք աղավաղված խոսք, աղավաղված ելույթ։ Եթե ժամանակին, որ падգամավորները քննություն էին, հա, հանձնում, այսօր կարծես թե դա չկա։ Մենք ինչ պիտի անենք, որպեսզի գոնե եւ հերոստայեթերից եւ ազգային ժողովի ամբիոնից չհնչի աղավաղված մայրենի, որպեսզի դպրոցահասակ կամ մանկապարտեզ այցելող երեխան էլ տեսնի ու սովորի, որ չի կարելի այդպես խոսել։ Երևի թե այստեղ լեզվական մշակույթի սկզբունքներին պետք է այդ մարդիկ հասու լինեն։ Մենք չենք կարող դասընթացներ կազմակերպել նորընտրված պատգամավորների կամ նախարար նշանակվածների, բարձր պաշտոնի նշանակվածների համար։ Նրանք ստանձնելով այդ պաշտոնները պետք է մտածեն իրենց լեզվական, այսպես, հնարավորությունների մասին։ Եթե ինչ-որ խնդիրներ ունեն, իրենք առաջին հերթին պետք է այսպես շահագրգռված լինեն, որպեսզի իրենք ավելի մաքուր հայերենով խոսեն։ Բայց կարծես թե վերջին շրջանում առանձնապես տարածված այսպես կոչված ցանկացած լեզվախառն բարերի, ուրեմն բարեր միմյանց խառնելով, օգտագործելով ինչ-ինչ նպատակետային այսպես կոչված արտահայտություններ օգտագործելով փորձել ինչ-ինչ մտքեր արտահայտել։ Ես կարծում եմ, որ ժամանակն է եւ այս մասին պետք է մտածել, որ այդ բարերը գուցե եւ տպավորիչ են, բայց չէ որ այդ տպավորիչ բարերը ճակերտների մեջ ասած փոխանցվում են մեր երեխաներին։ Այո, այդ դեպքում իրենցից էլ ինչ պահանջենք, եթե ազգային ժողովից է նման խոսք հնչի։ Ժամանակին մենք ուսումնասիրում էինք եւ անգից ասած, չգիտեմ, այս ուսումնասիրությունը շարունակում են, թե չէ, ազգային ժողովի այսպես կոչված լեզվական դրվածքը, եւ մենք փոխանցում ենք ազգային ժողովին նաեւ մեր հորդորակները, տարբեր վերլուծությունները, թե ինչպես եւ ինչ հիմնական սխալներ են թույլ տրվում մեր խորհրդանական ամբյունից, եւ ինչու այդ սխալները չպետք է իրականացնել, կամ այդ սխալները ինչու չպետք է այնտեղ անպայման լինի։ Այնպես որ այստեղ լեզվական մշակույթի նկատմամբ հոգատարություն, սրտացավություն պետք է ունենա ամեն մեկը։ Առավել եւս պաշտոնյաները պետք է մտածեն այդ ելույթների մասին։ Գիտեք ինչ կա, մերոնք հիմա բանավոր խոսք, բանավոր խոսք, բանավոր խոսք, բայց նաև քաղաքական մշակույթը, հասարակական մշակույթը ենթադրում է նաև գրավոր ելույթներ, գրավոր նախորոք գրած, պատրաստած ելույթներ, որոնք թույլ կտան ավելի գրագետ ներկայացնել ասելիքը ավելի հասկանալի եւ ընկալելի լեզվով։ Այնպես որ այստեղ պետք է յուրաքանչյուր քաղաքական, տնտեսական, հասարակական, մշակութային եւ այլ գործիչ առաջին հերթին մտածի, եթե ինքը ելույթ է ունենում հրապարակային, հեռուստատեսություն, ռադիո, չգիտեմ, որևէ կոնֆերանս եւ այլն, դա հրապարակային ելույթ է, հրապարակային ելույթը ենթադրում է գրական մաքուր հայերենով խոսք։ Բայց երբեմն այնպիսի տպավորություն է, որ ասենք Ամերիկայից են եկել կամ որևէ արտասահմանյան որևէ երկրից, որովհետև հիմնականում արտասահմանյան շեշտադրություններ ու արտասահմանյան բարերը։ Դե երբեմն նույնը նաև հերոստայ եթերում է, հա, ազգային ժողովի առանձին նիստեր կամ Փարքաստո հիմա այսպես կոչված ու եթերը շատ
Կիրառականը դա շատ կարևոր է, ու եթե հնարավորությունը տալիս անմիջապես շփումներին ականատես լինել տարբեր գործիչների, երբեմն ես անկեղծ ասած ամաչում եմ նրանց փոխարեն, որովհետև նրանք կարող են ամեն ինչի նկատմամբ նախանձախնդիր լինել, զգուշավոր լինել, բայց երբ որ խոսքը իրենց ելույթների մտքերի բովանդակության արտահայտման դեպքում նրանք կարծես թե այդ զգուշությունը չեն պահպանում։ Այսինքն մարդ պետք է երբեմն փառք Աստծո դարձյալ այդ հնարավորությունները կա, երեկոյան նայի, թե ինչ են իրեն տեսագրել, ինչ մտքեր է արտահայտել, ինչպես է ձևակերպել իր մտքերը, եւ այդ ճանապարհով գոնե նա կարող է սովորել, որ հաջորդ անգամ այդ բարակույտերը չօգտագործի, այդ արտահայտությունը չօգտագործի, այդ ահախոսությունը չօգտագործի, մարմինին հարազատ բարապաշարը չօգտագործի։ Պարոն Երդյան, հիմա դուք ասում եք այնպիսի բաներ, որոնք արդեն սարսափելի չեն աերով խոսելը, հիմա մարդիկ ավելի հայհոյանքին են անցել և համացանցում, և իրական կյանքում, մակարդակը իջավ մայրենի այնքան, որ հասանք հայհոյանքին։ Դեսեք, պայքարում էինք ավելի հայեցի խոսքի համար, բայց այսօր կարծես թե պայքարում ենք հայհոյանքի դեմ։ Բարեբախտաբար վարչական իրավախախտումների մասին օրենքը այդպիսի կետեր ունի, որը հնարավորություն կարող է տալ դուգանք եւ որոշակի այսպես պատասխանատվության ենթարկել այդ գործին, ցավոք մենք ընդհանրապես լեզվի այսօրվա կոմիտեն եւ նախկին տեսչությունը իրենց գոյության ընթացքում չեն կիրառել այդ նորմերը։ Ես չեմ կարծում, որ մենք պետք է այդ նորմերը կիրառենք այդ ոչ մաքուր հայախոսության համար։ Պարզապես ամեն մեկը պետք է մանավանդ պաշտոնյաները, հանրային գործիչները, երբ որ մենակ են նում, իրենք ծանրութ հետևան են, թե ինչու են իրենք երբեմն գուցե հատուկ ձևով այդ արտահայտությունները օգտագործում, հատուկ կերպով այդ ձեր ասած շեշտադրությունը առաջ մղում, բայց մենք դրա կարիք այսօր չունենք, այսօր մենք ունենք նախ եւ առաջ մեր լեզուն պահպանելու, սերնդի սերունդ փոխանցելու։ Եվ գիտեք ինչ կա, եթե մենք իսկապես տեսնում ենք, որ դպրոցում, ուսումնական հաստատություններում, նաեւ բուհական համակարգում լեզվի նկատմամբ կա այդպիսի վերաբերմունք, եւ մենք այսօր պայքարում ենք, որպեսի բուհերում լեզվի այսպես ուսուցումը պահպանենք, գուցե դա գալիս է այսօրվա դժվար եւ այս ծանր վիճակից, եւ երևի թե այստեղ կտրուկ քայլեր պետք է անել, որպեսի 12-ամյա կրթությունը, հնարավորություն տա իսկապես մյուս գիտելիքների հետ մեկտեղ առաջին լեզվական գիտելիք համարել գլխավորի հիմնականը, եւ այդ լեզվական գիտելիք հնարավորություն տա արտահայտել իր մարմնով։ Անկասկած բուհական համակարգում պետք է պահպանել մայրենի դասավանդում, բայց անցումային կերպով, այսինքն այդ մայրենին պետք է օգնի մասնագիտության որոշակի առանձնահատկությունների յուրացումը։ Եվ այդ հոսքային ուսուցման կիրառման պարագայում շատ բաներ կարելի է եւ տեղափոխել 12-ամյա կրթության, ասենք վերջին հատված 11-12 դասարաններ։ Ումես թվում է, թե հայերենի դասավանդման հայեցակարգ չպետք է ունենալ։ Իսկ ես ասում եմ, արդեն քանի տարի է ես բարձրաձայնում եմ, որ հայերենի դասավանդման հայեցակարգ պետք է ունենա։ Այստեղ մենք խնդիրներ ունենք։ Իսկ որպեսզի այդ խնդիրների լուծումները մենք ունենանք, պետք է կարողանանք այդ ուրեմն հայեցակարգի միջոցով մշակել նաև պետական ծրագիր, ասենք առաջիկա 5 տարիների համար լեզվակաղակականության զարգացման ծրագիր ամբողջ ուրեմն Հայաստանի համար, եւ ոչ միայն Հայաստանի, մենք Սփյուռքը եւս մեզ հետ այսպես մերս սերտ կապեր ունի, եւ այստեղ նաեւ մենք պետք է մտածենք նաեւ արևմտա հայերենի ուսուցման, արևմտա հայերենի մակարդակի բարձրացման, ինչու՞ չէ նաեւ ոչ միայն հայերենի ուսուցման խնդիրը կա եւ գոյություն ունի մեր հայնակիցների շրջանում, այլ մենք պետք է հնարավորություն ստեղծենք, որպեսզի օտարները, իսկ ցանկացողները այսօր բազմաթիվ են, ովքեր ցանկանում են հայերեն սովորել։ Օրինակ վերցնենք Չինաստանից, որ ասենք այսօր մեծ հետաքրություն կա Հայաստանում չինարեն լեզվի ուսուցման նկատմամբ, եւ նրանց փորձ ուսումնասիրենք, ինչպես են չինացիները աշխատում, որպեսզի այլ երկրներում իրենց լեզվի նկատմամբ այդ հետաքրքրությունը կա։ Մենք դա ուրեմն կարծես թե հաշվի չենք առնում, եւ ինչ որտեղ փորձում ենք պարփակվել, այո, մենք ունենք մեր սեփական խնդիրը,
բայց մեր լեզվի նկատմամբ վերաբերմունքը կարող է փոխվել, ավելի լայն լինել, եթե մենք ուրեմն լեզվի ուսուցման ունենանք եւ հնարություններ, այդ հնարությունները ստեղծենք մեր գաղթօջախներում։ Օրինակ ես գիտեմ, որ մեր շատ գաղթօջախներում ոչ միայն հայերեն ուսուցողում եւ փորձում ուրեմն հայերենի տարական գիտելիքների գոնե տիրապետել, այլեւ այլ ազգեր։ Ես օրինակ եղել եմ անձամբ Վլադիկավկազի հյուսային Օսեթիայի մեր համայնքում եւ տեսել եմ վրացիներ, օսետներ, դաղստանցիներ եւ այլ ռուսներ, հրեաներ եւ այլ ազգեր ուզում են սովորել մեր մայրենին, ուզում են տիրապետել մեր մայրենին։ Այնպես որ մենք հայերենի լեզվի ուսուցման հայեցակարգ եթե մենք ունենանք, այդ ծրագիրը համազգային ծրագիր պետք է լինի։ Մեր գեր ծրագրերից մեկը պետք է լինի, որը հնարավորություն կտա բազմաթիվ այսօր խնդիրներ լուծել, ասել որ այսօր մեր եւ տարբեր ոլորտներում կյանքի, տարբեր բնակավարներում լեզվական խնդիրներ չունենք, այդպես չէ։ Մենք դուրս գանք փողոց, այլ լեզվական խնդիրները տեսնում ենք հրապարակային գրվածքների պարագայում, տեսնում ենք գործավարության վարելու հետ կապված, տեսնում ենք եւ դպրոցական, կրթական տարբեր համակարգերում, պետական, ուրեմն հաստատություններում, ամենուրում մենք տեսնում ենք այդ խնդիրները։ Բայց կարծես թե շատ դեպքերում այդ խնդիրների նկատմամբ աչք ենք փակում, համարելով որ դա, գիտեք ինչ կամ, մենք խնդիրներ չունենք, ո՞նք մի քիչ ոչ այսպես գրական մաքուր հայերենով խոսենք, մեկը դա հայերեն, բայց այդպես չէ։ Ժամանակն է նաև, որպեսզի մեր գուցե ուղղակի կապ չկա, մեր գրադարանները հաստանան նաև գրականության։ Մեր դպրոցական գրադարանները պետք է ամեն տարի ստանան բարձր մաքուր հայերենով գրված գրքեր, ստեղծագործություններ, որպեսզի աշակերտները հնարություն ունենան պարզապես ոչ միայն լեզվական կանոններ սերտել, այլև գնալ գրադարանում ընթերցել, կարդալ, տեսնել թե ինչպես են գրում ժամանակակից գրողները, ինչպես են ուրեմն դասական գրողները մեզ ներկայացնում մեր մայրենի լեզվով ուրեմն իրենց պատմվածքները, վեպերը, բանաստեղծությունները, այլ ստեղծագործությունները։ Իմ համոզմամբ ամեն մի ուրեմն երեխա և Թումանյան, և Չարենց, և Իսահակյան, և մեր գրական, այսպես անդաստանի գոհարների պետք է ծանոթ լինի։ Իսկ շատ դեպքերում այսօր կարող են եւ ասեմ, դե մեր գրադարանում, մեր դպրոցի գրադարանում այս ամենը գոյություն չունի պարզապես։ Չկա ու դրա համար չենք հետաքրքրվում։ Նաեւ գուցե դա գալիս է նրանից, որ այսօր ուսուցչի հանդեպ հարգանքն է կորել, պարոն Երեցյան։ Վերջերս մի քանի օր առաջ ականատես եղանք, թե ինչպես է ծնողը հա երեխաների ներկայությամբ ապտակում ուսուցչին։ Գիտեք, դա էլ է խնդիր։ Այսօր գուցե այն մակարդակով չի անցկացում ուսուցիչների վերապատրաստում։ Ուսուցչին եւս այդ լեզվական քաղաքականության պետական ծրագիրը պետք է ոգևորի։ Ուսուցիչը եւս պետք է լիցքեր ունենա, որ կարողանա հազարագանց մայրենի հնարավորությունները դարձնել ամեն մի երեխայի սեփականությունը, հետաքրքրել։ Ես օրինակ տեսել եմ, թե ինչպես 135 դպրոցում Գագիկ Ստեփանյանի անվան, երբ որ նրանք մատուցում էին Թումանյանի հեքիաթները չինարենով եւ հայերենով։ Գիտեք, երբ որ չինարենով եւ հայերենով էին մատուցում նույն հեքիաթները, հետաքրությունը կար եւ չինարենի նկատմամբ, եւ կար այդ հետաքրությունը հայերենի նկատմամբ։ Այդ այսպես պատանի երեխա դերասանները խաղում էին երկու լեզվով եւ մաքուր հայերենով։ Այսինքն մենք կարող ենք գտնել այն հետաքրքրության շրջանակները, որը թույլ կտա, որ երեխան լեզվի իր ուրեմն արտասանության ունեցած գիտելիքների նկատմամբ որոշակի հետաքրքրություն դրսևորի, անկասկած ուսուցիչների վերապատրաստումը։ Հատուկ վերապատրաստում պետք է լինի մայրենիով, պետք է հաշվի առնեն մեր մայրենի հնարավորությունները, պետք է արվեն ժամանակակից տեխնիկական հնարավորությունների կիրառմամբ եւ այդ հնարավորությունները ճիշտ օգտագործելով։ Այսօրվա երեխան, չէ, շատ դեպքերում կապված է այդ հեռախոսի, այսպես կոչված համացանցից, համակարգչից, բայց կարելի է այնպես անել, որ երեխան այդ կապը ունենա մայրենի լեզվի, այսպես գաղտնիքների, համայնքների, մայրենի լեզվին զրած
հետաքրքիր հանելուկների եւ այլի դեսքով։ Այս մոտեցումը եւս պետք է լինի, եւ ես կարծում եմ անկասկած ուսուցիչը շատ մեծ առաքելություն ունի։ Ես տեսել եմ մի քանի դպրոցներում, երբ որ հրաշալի մաքուր հայերենով միջոցառումներ են անցկացվում։ Գիտեք ինչ կա, պետք է դպրոցները նաեւ մտածեն ամենատարբեր միջոցառումների հետ կապված։ Գիտեմ, որ դրանք դժվար են, անտարբեր չլինել հոբելյանների նկատմամբ, անտարբեր չլինել մեր գրողների կյանքի եւ գործնեության առանձին էջերի, առանձին ստեղծագործությունների, առանձին տարեթվերի եւ այլնի հետ կապված։ Օրինակ ասենք, անցած տարին թումանյանական տարի էր, թումանյանի 150-ամյակն էր, կոմիտասյան տարի էր, կոմիտասի 150-ամյակն էր։ Մենք այս տարվա հոբելյանները եւս պետք է, ուրեմն, այս առումով ծանր ու թեթև անենք, օգտվենք դրան ծերացնալուց։ Այսինքն Վահան Տերյանը, Ղազարոս Աղայանը, չկա տարի, որ մենք հոբելյան չունենք։ Եվ պետք է այդ գրողների միջոցով եւս մենք կարողանանք երեխային միշտ մոտիկ պահել մայրենի գանձերի, մայրենի հնարավորությունների եւ առավելությունների հետ։ Պարոն Երիցյան, նաև այսօր որքան էլ փորձենք դպրոցը, հա, ուսուցումը հեռու պահել քաղաքականությունից, այսօր քաղաքականությունն է գնացել ու ինքն իրեն ներխուժել դասագրքերում։ Այնտեղ նաև պատմության մեջ փոփոխություններ եղան, վերջին իրադարձությունները հայաստանյան։ Նորմալ է դա ընդունում, երբ որ չպետք է շտապել։ Դեք ինչ կա, հանրապես դպրոցները, ուսումնական հաստատությունները հեռու պետք է պահել քաղաքականությունից հնարավորինս։ Ես չեմ ասում, որ մեր քաղաքացիները, ապագա քաղաքացիները, երեխաները չիմանան, թե ինչ է կատարվում երկրում, ինչ իրադարձություններ են, ինչ խնդիրներ են առաջացել եւ այլն, բայց շտապել այդ ամենը շատ արագ դասագրքերում գրավոր տեսքով տեղ տալ, դա երևի թե ճիշտ գործելակերպ չէ։ Պետք է որոշակի ժամանակ անցնի, որպեսզի, ինչպես ասում են, ամեն ինչ գրելու համար լինի հանգիստ եւ հանդարտ, այն ժամանակ մենք կարող ենք իսկապես այդ գնահատականները տալ։ Ընթացիկ իրադարձությունների ոգով գնահատել այն, ինչ կատարվում է, եւ փորձել այդ ամենը մատուցել դասագրքերում, ինձ թվում է վաղաժամկետ։ Ամեն մի ուսուցիչ խոսում է աշակերտների հետ, ներկայացնում է, ուրեմն, այն միջավայրը, որ այսօր գոյություն ունեն, այն իրադարձությունները, որ այսօր կատարվում են, եւ հապշտապ այդպիսի քայլեր չպետք է անել։ Ընդհանրապես կրթական ասպարեզը սիրում է ոչ այնքան հապշտապ փոփոխություններ, բայց կրթական ասպարեզը նաև սիրում է, որ մենք կարողանանք այդ փոփոխությունները ծրագրային կերպով իրականացնել։ Հիմա տեսեք, բարձրագույն կրթության եւ այլ օրենքում երեք քննարկումներ են ներտակա, փոփոխություններ են անում։ Ես փոփոխությունների մի մասի հետ կարելի համաձայնվել, մի մասի հետ կարելի չհամաձայնվել, բայց ես համաձայն չեմ ընդհանրապես մոտեցումների հետ կապված։ Ունենք այդ բոլորի հայեցակարգային եւ ծրագրային մոտեցումները։ Գիտեք ինչ կա, եթե օրենքում մի փոփոխություն ենք անում, երբեմն այս օրենքի փոփոխությունը դժվար է բացատրել, դժվար է վերլուծել, դժվար է մեկնաբանել։ Բայց եթե մենք ունենք այս ամենի հիմնավորումը, այս ամենի, այսպես, ծրագրային մոտեցումը, հիմնավորվածությունը, թե ինչպես այն կարող է իրականություն դառնալ, այդ դեպքում մեր կրթական բարեփոխումը կարող է հաշվի առնել։ Կարծեմ, թե ինչ որ փորձեր են արվում կրթական չափորոշիչների կատարելագործման փոփոխության հետ կապված, անգամ նշեցին 10 միլիոն դոլար են ինչ որ կազմակերպությունները հատկացնում դրա համար։ Դեք հեսա գումարները կարևոր չեն։ Կարևոր արդյունքն է։ Կարևոր արդյունքն է։ Եվ արդյոք մենք ենթադրենք, թե կրթական չափորոշիչները, որ ունենք, մենք մինչև վերջ վեր ենք լուծել այդ կրթական չափորոշիչների արկա վիճակը։ Եվ հիմա մենք գիտենք, թե ինչ փոփոխություններ պետք է անենք։ Գուցե փոփոխություններ պետք է հանրայնացնել, այդ փոփոխությունների մասին բարձրաձայն խոսել, բայց այդ բարձրաձայն խոսքը, քննարկումները ես չեմ տեսնում։ Դրա համար կրթության ասպարեզում պետք է շատ զգուշ լինել։ Ավելի լավ է եղած վիճակը փորձել մակարդակային բարձրացումներ անել, մակարդակը պահպանել, եղածի թերությունները վերացնել, չգնալ հապշտապ եւ արագ լուծումների։ Մենք դեռ ասենք լուրջ խնդիրներ ունենք, այսօր կրթական երեկաշտյան ունենք, բակալավրիատ, մագիստրատուրա եւ դոկտորանտուրա։ Դոկտորանտուրան գոյություն չունի,
նոր համակարգի հետ կապված մի ամբողջ տեսական եւ պրակտիկ մոտեցումների այստեղ անհրաժեշտությունը։ Մի վերջին հաշվում, ինչ մոդել ենք մենք որդեգրում Հայաստանի Հանրապետության համար։ Մենք կարծեմ մագիստրատուրան ունենք եւ չունենք, այսպես տեխնիկապես, օրենսդրորեն, կարծես թե լուծումները տվել են կամ մագիստրատուրա կա առաջին աշճան, եկա երկրորդ աշճան, երրորդ աշճան, բայց այս լուծումները վերջին հաշվում պետք է մենք կարողանանք հստակեցնել, հաշվի առնել մեր սեփական նախարարությունները։ Կարծեմ թե այդ քննարկումների ժամանակ նշվել էր, այո, որ Բոլոնիայի գործընթացը մենք ընդունել ենք, կա գոյություն ունի, բայց մենք այսպես բովանդակային, որակային եւ այլ առումներ մինչեւ վերջ չենք մտածել այդ բարեփոխումների գործում։ Ես համաձայն եմ։ Կրթության որակի մասին ենք խոսում, ունենք այդ որակը, որ գրավիչ լինի մեր կրթական համակարգը դրսի համար, այլ երկրների համար։ Եվ եթե չունենք, ապա ինչ պետք է անենք։ Սեփական կրթական որակի աշճանը կամ հնարավորությունները ինչպես ենք մենք կարողանում լուծումներ տալ։ Այսինքն, մեր զարգացումները պետք է լինեն կշռադատված ծրագրային եւ հայեցակարգային։ Ցանկացած փոփոխություն հապշտապ չպետք է կատարել, մանավանդ եթե դրանք ունեն այսպես որոշակի քննարկումների ցանկ ու թեթև անելու հնարավորություն։ Մենք պարզապես պետք է փորձենք այդ ամենի մասին կարծիքների ամբողջություն ձևավորել եւ հասկանալ այդ փոփոխությունները մեր երկրին ինչ կարող են տալ, ինչ արդյունքի կարող են հասցնել եւ այդ փոփոխությունների արդյունքում մենք արդյոք կարող ենք ունենալ այն բարեփոխումը, ճիշտ օգտագործենք բառը, որը մեզ կբերի ցանկալի արդյունքի։ Գաղտնիք չէ, որ մեր կրթական համակարգը այսօր ունի փոխշփումներ աշխարհի տարբեր երկրների հետ։ Մենք նաև խնդիրներ ունենք այսօր ուսանողության թվի կտրուկ կրճատման հետ կապված, մրցակցության բացակայության հետ կապված։ Սրանք խնդիրներ են, որոնք պետք է կշռադատված ուսումնասիրություններ անել, երկար բարակ մտածել եւ առաջ գնալ։ Իհարկե երկար բարակ մտածելը, կշռադատված ասելը, դա չեմ ասում, որ տարիներով մենք ձգձգենք այս բոլորը, բայց պետք է ներառել բոլոր այն մարդկանց հնարավորությունները, ովքեր գիտեն այս համակարգի նրբությունները, առանձնահատկությունները։ Բայց երբեմն, երբ որ նաեւ բարձրաձայնում են իրենց խոսքը որոշ նորահայտ գործիչներ, նախարարներ, փողնախարարներ եւ այլ մասնագետներ, հստակ երևում է, որ նրանք այդ բնագավառի մասին, որոնց հետ կապված մտքեր են արտահայտում, պարզապես չեն տիրապետում։ Ընթերցել են ինչ-որ հոդվածներ, ընթերցել են ոչ ինչ-որ փաստաթղթեր, անգամ փորձ չունեն խոսել բուհական համակարգի փոփոխությունների մասին կես տարի ուսանողի հետ չաշխատելով կամ չիմանալով, դու չես կարող ուրեմն իմաստուն եւ փիլիսոփայական հաստատագրված ինչ որ եզրահանգումներ կատարել։ Ընդհանրապես ցանկացած երկրի զարգացման համար ինչ հեղափոխություն այդ երկրում կատարված լինի, շատ կարեւոր է փորձ։ Անկամ եթե Սեւս Սպիտակեն համարում, տարբեր ճամբարների մարդկանց են համարում, կան մարդիկ, ովքեր ունեն շատ լուրջ փորձ այս կամ այն բնագավառում, այդ փորձը միշտ օգտակար է լինելու կրթական, սոցիալական եւ այլ բնագավառների բարեփոխումներ իրականացնելու, որտեղ կա անցած ճանապարհ, կա փորձառություն, կա այսպես կոչված կյանքի հետ անմիջական շփումներ, իսկ տեսական մոտեցումներով, տեսական այսպես արտահայտություններով ձևավորված այսպես փաստաթղթերը եւ բարեփոխումները տարիներ անց կրկին ընդհանց են ապրում եւ նրանք չեն կարող երկրի զարգացմանը լուրջ եւ տեսակարար արդյունավետություն ապահովել։ Պարոն Լերիցյան, տեսեք, մենք ասում ենք երեխային դպրոցում պիտի ուսուցիչը մեթոդները փոխի, սովորեցնի, որ ավելի հայեցի ու գրագետ խոսի, բայց երբ որ երեխան գալիս է տուն, միացնում հեռուստացույցը, հեռուստաեթերից լսում է հաղավաղված հայերեն, լսում է հեռուստահաղորդավարների հաղորդումների ժամանակ, նույնը նաև սերիալներում ու ֆիլմերում։ Մենք սրա դեմ ինչպես պիտի առնենք։ Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է, օրենքը կա, սակայն դա չի կիրառվում։ Գիտեք, ես կարող եմ նաև իմ փորձից ասել, մենք պատրաստում էինք տարբեր հեռուստաընկերությունների հաղորդումների, այսպես ուսումնասիրություն, մենք կարողացել էինք այդ ուսումնասիրությունները փոխանցել հեռուստաընկերություններին, երբեմն նաև քննարկել։
Եվ ասեմ ձեզ, բավականին փոփոխություններ եղան, եթե մենք այսօր համեմատենք այսօրվա սերիալների, այսօրվա հեռուստահաղորդումների լեզուն եւ այն ինչ որ գոյություններ, ուրեմն ընդհանրապես մի քանի տարի առաջ կտրուկ առաջընթաց եւ փոփոխություններ այստեղ կան, որովե մեկը չի կարող դա շղթել, որովհետեւ իսկապես այդ քննարկումները արդյունավետ էին, իսկապես համոզվում էին նրանք, որ անհրաժեշտ է, որպեսզի մենք եթերում ունենանք մաքուր լեզու։ Երկար տարիներ հեռուստատեսում աշխատած լինելով հորդորում էի հեռուստաընկերությունին խմբագիրների ինստիտուտը վերականգնել, որ տարասխալներ չլինեն լուսագրերում, որ ուրեմն օգտագործեն հայեցի բառեր։ Մի վերջին այսօր խմբագրի այսպես կոչված գրիչը ևս որոշ պարագաներում այդ շահադրանքների վրայով անցնի, դա օգտակար կարծես թե եղավ։ Անկասկած խնդիրը, երբ որ գալիս են հարցազրույցի, գալիս են ուրեմն զրուցելու հեռուստասրահում կամ որևէ մեկ այլ տեղ, այստեղ ևս ես կարծում եմ հեռուստատեսությունը իր դերակատարությունը կարող է ունենալ։ Նախ գիտի թե ովքեր ինչ լեզվով են խոսում, ինչ բառապաշարով եւ ինչ լեզվական ատաղձով, եւ կարող է իր զրուցակիցների ընտրության գործում այստեղ որոշակի դերակատարություն ապահովել հենց լրագրողը կամ տվյալ հեռուստաընկերությունը։ Էլ չեմ խոսում, որ կամաց-կամաց կարծես թե մեր սերիալում հաղթարում է այսպես ռեժիսորական աշխատանքի այսպես բացը եւ վերադառնում են այսպես ավելի մաքուր լեզվի։ Սիտկոմները եւ այլն անկասկած պահպանել են այնտեղ այսպես գրեի երբեմն այսպես հումորը, գրեի արտահայտությունները, եւ ես նաեւ աղարի ցուցում օգտագործել հեռուստաընկերներ ղեկավարներին ասել. Ես հասկանում եմ, դուք նաեւ գովազդի ինչ որտեղ նաեւ ուրեմն ֆինանսական եւ այլ խնդիրներ ունեք, որը փորձում եք ավելի էժանագին կերպով ձեզ գրավել ուրեմն հեռուստադիտողներին, բայց դա ժամանակավոր է։ Ձեր փորձը ցույց տալ, որ մաքուր գրական հայերենով ստեղծած սերիալները ավելի մեծ արժեք ունեն եւ ավելի մեծ ազդեցություն են լսարանի վրա, քան այդ պարս կիսահայոխառն, կիսա այսպես անհասկանալի լեզվով ուրեմն հոսակցությունները, որ երբեմն ծավալում են եթերում։ Ես կարծում եմ ժամանակ է պետք էստեղ, եւ նաեւ ամեն օր պետք է մենք առիթ օգտագործենք հեռուստաընկերություններին, հորդորենք դրա այդ ամենի հետ կապված, եւ այստեղ նոր լեզվի պետական կոմիտեն պետք է շարունակի, ինչպես ասում են, եթերի ուսումնասիրությունը, եւ ինչու՞ չէ, ժամանակ առ ժամանակ հորդորակների տարբեր փաստաթղթերի տեսքով իրենց ուղարկի, նաև կազմակերպի քննարկումներ, այս դեպքում կարծում եմ այստեղ փոփոխությունները ավելի արագ կլինեն։ Ընդհանրապես եթերի լեզուն ավելի արագ է մաքրվում, քան կյանքի այլ բնագավառներում եղած լեզվական այսպես մեղանչումները։ Միայն հորդորակներով թե տուգանքի ճանապարհով գուցե ավելի խիստ լինի, որ կարողանա։ Ես կոմ չէի լինի տուգանքի ճանապարհներով, որտեղ դա երկար ճանապարհ է, գիտեք ինչ կա։ Երբ որ տուգանում ես, պաշտպանվում են։ Եվ երբեմն մեկ տուգանքի այսպես պաշտպանական մենամարտերը 1 տարի հետևում, 2 տարի հետևում, բայց կարելի է երբեմն հերոստանգերության մի քանի օրում համոզել։ Եվ որ հերոստանգերությունների արչեւ դնում ես դու փաստաթուղթը կոնկրետ օրինակներով, արտահայտություններով, սխալներով, ոչ մի հերոստանգերության ղեկավար, գոնե ես դա իմ պրակտիկայում տեսել եմ, երբեք ու երբեք չի ասել, այդպես էլ պետք է լինի։ Եվ նա սուսուփուս փոխանցել է իր այսպես խմբագրության կամ ռեժիսորներին կամ խմբագիրներին, եւ նրանք այդ փոփոխությունները գուցե եւ չեն բարձրաձայնել, բայց իրականացրել են եթերում։ Ես կարծում եմ, որ հասարակական այս քննարկումները, այս մոտեցումները լինեն, եթերում ավելի շուտ կլինեն փոփոխությունները, քան կյանքի այլ ոլորտներում։ Օրինակ տեսեք, այսօր դուք Երևանում կան իհարկե բաստողումներ, բայց որպես կանոն այն կոպիտ բաստողումները հրապարակային գրվածքի հետ, որ կար, որ պետք է լինի հայերենով, այնուհետև ոչ հայերենով, օտար լեզվով, այսօր դուք այդպես կոպիտ, այսպես սխալներ չեք տեսնի։ Շատ չեք տեսնի, կարող են դրանք լինել։ Մենք սովորեցինք, այսինքն ընդհանրապես այդ գործունեությունը ենթադրում է, որ հանրությանը պետք է սովորեցնես, որ մայրենի նկատմամբ վերաբերմունքը այսպեսի պետք է լինի։ Կարծում եմ ոչ մի անհայերենասեր տնտեսվարող գոյություն չունի, բոլորն էլ հայերենասեր են, բայց շատ դեպքերում օրենքը չի մանալով,
կարգը չիմանալով, չիմանալով թե ինչպես պետք է ձևավորել, նրանք այդ քայլը կատարում են եւ յետդարձի քայլը երբեմն ֆինանսական լուրջ խնդիրներ այդ մարդկանց են առաջացնում։ Շատ կարևոր է քարոշությունը, բացատրական աշխատանքը, լեզվի կանոնների նկատմամբ, պատասխանատվության, դրույթների, ուրեմն արծարծումը եւ ներկայացումը։ Այսինքն մենք պիտի բաց լինենք այս ամենի հետ կապված։ Իսկ տնտեսվարող սուբյեկտը, երբ որ իր համար ի՞նչ տարբերություն, հայերենով անի, օտարեզով անի, հայերենը դնի ձախ կողմը, օտարեզով դնի աջ կողմը եւ այլն, այսինքն ինչ օրենքը պահանջում է։ Նա իրականացնում է, ես դեռ չեմ լսել որևէ մեկ տնտեսվարող սուբյեկտի, որ ասի՝ լավ եմ արել, որ արել, չէ, ես այսպես պետք է անեմ ու չպետք է փոխեմ։ Բայց երբ որ մարդը մի քանի հազար դոլար է ծախսել, հրաշալի գեղեցիկ, ուրեմն ազդեր է պատրաստել, ուրեմն հարպարակային գրվածք է պատրաստել, դու նրան երբ որ ասում ես փոխի, անկասկած էստեղ արդեն խնդիրներ են առաջ գալիս։ Օրինակ մենք համբերատար որոշ ժամանակ էինք տալիս իրենց, հորդորում էինք որ շառնակեք փոխել եւ այլ եւ այլ։ Եվ ես կարծում եմ ընդհանրապես լեզվի հայնապաշտության, հայնասիրության այս գործոնը ավելի շատ համոզելով, բացատրելով, իրազեկելով պետք է ուրեմն թերությունները վերացնել։ Կարծում եմ չկա որևէ մեկը տնտեսվարող սուբյեկտ կլինի, ուսուցիչ կլինի կամ որևէ մեկը, որին հասու լինեն, որ մայրենի հետ կապված այս կամ այն փոփոխությունը պիտի կատարի ու նա չկատարի։ Դակարակը կարող առաջին հայացքից այսպես սրտնեղել, ինչ որ արտահայտություններ թույլ տալ, բայց երբ որ մարդը հայտնվում է այսպես այդ սխալի արջև եւ փնտրում է հնարավորությունները փոփոխելու, նա այդ փոփոխությունը բաց թե ուշանում է։ Պարոն Երեցյան, հայրենասիրությունից խոսեցիք, այսպեսի մի բան, հա, տարիներ առաջ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանին հարց էի քղել, թե երբ է ժողովուրդը լավ ապրելու, իր պատասխանը այսպես թևավոր դարձավ, հա, միջև այսօր էլ այդ մասին խոսում են, պատասխանել էր, երբ որ Արցախի հարցը լուծվի։ Այսօր Հայաստանում, ընդհանրապես, մեր երկրում ամեն ինչ պտտվում է Արցախի շուրջ։ Ի վերջո Արցախի հարցին դուք լուծում տեսնում եք, թե դեռ պատ ապրի ժողովուրդը։ Ես կարծում եմ Արցախի հարցի լուծումը գոնե այն ուղենիշները, որ ունի մեր ժողովուրդը, բոլորիս է հայտնի, Արցախը որևէ մեկ այլ երկրի հետ չի կարող ունել, բացի Հայաստանի, Արցախը անկախ ինքնիշխան պետություն է արդեն վաղուց, եւ մենք այս առումը որևէ ընդդաց չունենք անելու, եւ կյանքն է նաև ցույց տալիս, որ այն երազած վիճակը, ապրելակերպ, երկիրը, որ մենք ուզում ենք ունենալ, այո, կարող է եւ լինել Արցախի խնդրի լուծումից հետո միայն, որտեղ գաղտնիք չէ, որ մենք Արցախի հետ ենք, Արցախին օգնում ենք, աջակցում ենք, եւ ուրիշ բան չի, մեր մտքերը, մեր ուրեմն պայծառ մտքերը, մեր ձգտումները, ցանկությունները բոլորը Արցախի հետ են, եւ եթե մենք Արցախի խնդիրը լուծենք, ապա այդ նույն մտքերը, ցանկությունները, նպատակները մենք կարող ենք այլ ուղություններով տեղափոխել, եւ այդ դեպքում մեր կյանքը կարող է ավելի արագ փոխվել։ Այնպես որ դեռևս մենք, քանի դեռ Արցախի խնդիրը չենք լուծել, մենք ինչ-ինչ դժվարություններ մնալու ենք, այդ դժվարությունները մենք շատ որպես բարձր մակարդակով պիտի ձգտենք տանել, քանի որ դա մեր ազգային ինքնության, ազգապաշտության, ուրեմն այս հողի վրա, այս ջրի վրա, ինչպես ասում են, մեզ ինքնահաստատելու, ուրեմն ամենակարևոր գործոնն է։ Այնպես որ ինչ որ ասվել է տարիներ առաջ, դեռևս իր ընթացքի մեջ է, եւ ես ավելի քան վստահ եմ, որ մենք առաջիկա ժամանակահատվածում պետք է կարողանանք իսկապես Արցախի խնդիրը լուծել այնպես, ինչպես ցանկանում է ամեն մի հայ, ինչպես մեզանից յուրաքանչյուրն է այսպես մտածում եւ ցգտում, որ Արցախը իսկապես լինի արժանի ամեն մի արցախցու, ամեն մի հայի նպատակին, ցանկության եւ երազանքին։ Շնորհակալություն։ Ընդրեմ։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր Բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սերգո Երիցյանը։
մենք սիրում ենք այս գարեջուրը։